Հայգարժան լսարան, այսօր ես ձեզ բարևում եմ բարոկոյին բնորոշիքեղությամբ, շռայլությամբ և մեծ սրտով։ Հենց այդպիսին է բարոկո դարաշրջանը, խոշոր, մուգ, կտավ, մեծ, ամեն ինչի հորդողը, ամեն ինչը շարժվող, թափվող։ Բարոկոյի ժամանակաշրջանը չի կարող լինել փոքր, բարոկոյի դարաշրջանը չի կարող լինել պարզ գույներով, բաց գույներով, թեթև չի կարող լինել։ Երաժշտական արտահայտման մեջ նուրբ զգացողություններ չի կարող լինել։ Բարոկոն պինդ է, բարոկոն կամային է, բարոկոն ուժեղ է։ Ամեն գեղարվեստական ժամանակ չի, որ հնարավորություն ունի ունենալ իր ծննդյան վկայականը։ Բարոկո դարաշրջանը ունի այդպիսի վկայական։ Եթե հիշենք, ապա կարելի այսպես բնութագրել, որ բարոկոն ծնվել է օպերայի ծնունդով, այսինքն 1600 թվականի մոտավորապես, որովհետև կան փաստեր, որոնք վկայում են օպերայի ծնունդը մի փոքր ավելի շուտ, և բարոկոն ավարտվում է Յոհան Սեբաստիան Բախի մահով։ Ահա այս 2.5 դարը երաժշտության պատմության մեջ եղել է որոշիչ դարաշրջան, և այս 2.5 դարը եղել է այս դարաշրջանի երաժշտության պատմության համար ամենակարևոր դարբնոցը։ Ինչն էր կարևոր երաժշտության համար բարոկո ժամանակաշրջանի մեջ։ Օպերայի ծնունդը այն ժանրն է, որն իր մեջ կենտրոնացնելու է այն ամեն ինչ գոյություն ուներ մինչև այդ, դրանից առաջ, և նաև իր զոհաբերությամբ հետագայում բարոկո շրջանի ձևավորված օպերայով ծնվելու է գործիքային երաժշտությունը։ Այսինքն, օպերայի զարգացման ամբողջ ընթացքը և օպերայի մայրամուտը, բարոկո օպերայի մայրամուտը, լինելու է նոր ժանրի, սիմֆոնիկ ժանրի, գործիքային երաժշտության ծնունդը։ Ինչ տվեց բարոկոն մարդկությանը։ Առաջին հերթին այն տվեց ժամանակի զգացողության ֆիքսված հնարավորություն, որովհետև հենց այս դարաշրջանում քրոնոմետր գործիքը հնարավոր եղավ ստեղծել, որի միջին հաշվարկային, այսպես ասենք, միավորը հավասարվեց առողջ մարդու սրտի զարկերակին կամ միջին քայլին։ Սա ժամանակի զգացողությունն էր, որ անգամ փիլիսոփայական կատեգորիա էր, որը կար ինչպես փիլիսոփայության մեջ գրականության, արվեստի, այնպես էլ ժամանակային արվեստի հետ առնչող ժանրում։ Ինչ տվեց բարոկոն ևս մեկ անգամ մարդկությանը, տվեց իր երաժշտական արտահայտման մեջ տարածության զգացողություն։ Առաջին անգամ հնարավորություն եղավ տարբերել ֆորտե պիանո, հնարավորություն եղավ ակուստիկ, մենակատարային և խմբակային կատար հնչողությունը մեկտեղել, հնարավորություն եղավ մի ամբողջ դինամիկ նշանների, դինամիկ պալիտրայի երանգապնակի հնարավորություններ առել։ Եվ նաև բարոկո դարաշրջանը մարդկությանը տվեց երաժշտական մտածողության առումով, տվեց նոր մի կարևոր էլեմենտ՝ շարժում։ Շարժումը որպես երաժշտության ամենակենսունակ, ամենակենսահաստատ հասկացություններից մեկը։ Երաժշտական էմոցիաների կազմակերպում տվեց։ Բարոկո դարաշրջանում էր, որ հնարավոր եղավ երաժշտության միջոցով մարդու հուզական աշխարհը կազմակերպել, և այս ամենը կենտրոնացավ օպերային ժանրի մեջ։ Օպերայի ծնունդով հնարավոր եղավ երաժշտության մեջ բերել մարդկային հուզական աշխարհի երանգները։ Ինչպես? Հուզվող մարդ, սիրահարված մարդ, անհանգիստ մարդ, ոգևորվող մարդ, մոլերանդ, այս զգացողություններից ամեն մեկը առաջին անգամ երաժշտության մեջ կոմպոզիտորական միտքը ուշադրություն է դարձնում։ Հիշեցնեմ, որ մինչև բարոկո դարաշրջան, Ռենեսանսից և դրանից առաջ աշխարհիկ կոմպոզիտորական միտքը կամ ավելի ճիշտ կոմպոզիտորական հետաքրքրությունը հիմնականում կենտրոնանում էր հոգևոր արվեստի վրա, բայց պրոֆեսիոնալ արվեստում, աշխարհիկ արվեստում կոմպոզիտորական հետաքրքրությունը դեռևս չէր հասել, և բարոկո դարաշրջանի օպերայի ծնունդով այն իր շուրջը հավաքում է նաև, միավորում է նաև կոմպոզիտորներին։ Մոնտևերդին էր այն մեծագույն կոմպոզիտորը, Կլաուդիո Մոնտևերդին, ով տվեց երաժշտության մեջ կարևորագույն սկզբունքները, 5 հուզական վիճակները, որոնք որ հետո արտահայտվեցին օպերայում։ Առաջինը նա էր, որ տրվեց օրինակը նայել դեպի երաժշտական աշխարհը, նայել դեպի հուզական աշխարհը։ Սա իհարկե Վենետիկում էր, բայց մինչ Վենետիկ, օպերան, որը կծնվի Ֆլորենցիայում, այնտեղ նրանց համար չափանիշը կլինի անտիկ ողբերգությունը։ Երաժշտական, մշակութային, հասարակական, Ռենեսանսի ժամանակ այնպիսի մի իրավիճակ էր, երբ ամեն մի քաղաք,
ամեն մի կազմակերպություն, ամեն մի ընտանիք, ամեն մի իրեն հարգող բուրժու կամ քաղաքացի ցանկություն ուներ իր տունը դարձնել լավագույն նկարիչների, լավագույն պոետների, լավագույն երաժիշտների համախմբվան վայր երեկոներ։ Եվ ամեն անգամ իր տունը, իր սալոնը պիտի լիներ հետաքրքիր, տարբերվող, առանձնահատուկ։ Եվ սա պատճառ է դառնում, որ ստեղծագործական միտքը աշխատում է։ Եվ ինչ են անում։ Մտածում են ինչպես անել, որպեսզի իմ տունը, իմ սալոնը լինի առանձնահատուկ, ինչպես ժամանակակից լեզվով ասած, կրեատիվ։ Եվ ահա օրերից մի օր այդպիսի գաղափար գալիս է, քանի որ սա Ռենեսանսի մայրամուտն էր արդեն, իսկ Ռենեսանսի իդեալը անտիկ մշակույթն էր, հանկարծ երաժիշտներն ասացին, պոետներն ասացին, իսկ դու գիտեք, որ անտիկ թատրոնում նաև երգում էին։ Եկեք խաղանք պիես, որտեղ նաև երգում են։ Եվ սա այն ջինն էր, որը բացվեց այդ սափորից և այլևս պիտի փոխվեր ու դարձներ երաժշտության պատմության մեջ աշխարհիկ մի նոր մեծ ժանրի սկիզբը։ Սա Ֆլորենցիայում էր, որի համար չափանիշը Պլատոնի փիլիսոփայությունն էր, Պլատոնի ժառանգությունն էր, իսկ Պլատոնը ասում էր. «Սկզբից խոսք, հետո էմոցիա, հետո երաժշտություն»։ Եվ հետևաբար ֆլորենտական շրջանի կոմպոզիտորների համար առաջնայինը խոսքն էր։ Խոսքը ինչքան էլ կարևոր լինի, երբ արդեն ձեռքն ընկնում է կոմպոզիտորների և կոմպոզիտորներն իրենց արտահայտչաձևերով սկսում են ստեղծագործել, նրանք իրենց դաշտն են փորձում մեծացնել։ Եվ այստեղ որոշիչ դերը ունենում է հենց Վենետիկի կոմպոզիտորական դպրոցը, Վենետիկի օպերան ներկայացնող այն հսկան, որին անվանում են, մի փոքր առաջ նշեցին նրա մասին, Կլաուդիո Մոնտևերդին։ Կան պատմաբաններ, երաժշտագետներ, ովքեր Կլաուդիո Մոնտևերդին ասում են ռեֆորմատոր, բայց իրականում նա ոչ թե բարեփոխող է, այլ նա հենց ֆորմատոր է, նա ձևակառուցողն է օպերա ժանրի, որովհետև նա առաջին կոմպոզիտորն էր, ով օրինակ կարևորեց կոմպոզիտորի դերը օպերայում։ Ինչպես Ազդագրի վրա, մինչև Կլաուդիո Մոնտևերդի, առաջինը նշվում էր օպերայի կամ, ինչպես ժամանակին ասում են, դրամա պեր մյուզիկայի տեքստի հեղինակին, պոետի անունը, հետո ներքևում կոմպոզիտորի։ Կլաուդիո Մոնտևերդին հակառակը արեց, բարձրացրեց կոմպոզիտորի անունը ազդագրից վերև, և օպերան, դրամա պեր մյուզիկան կամ հենց օպերան դարձավ երաժշտաթատերական ժանր։
Կլաուդիո Մոնտեվերդին արյաների հատուկ ձև տվեց, ձևավորեց, որը երամաս արյան է, այս երամասնությունը ընդհանրապես ինչպես մարդու կյանքի, ինչպես շատ այլ երևույթներ բնորոշ է այս երեքի սկզբունքը, ընդհանրապես բարոկո շրջանը սիմվոլիկայի մեջ պտտվող դարաշրջաններ։ Եթե բանաձևով ասենք արյա դա կապոյի ձևը, ապա Ա, Բ, Ա1, այսինքն առաջին մասը սա պոետի տարածքն էր, պոետը խոսքերով ներկայացնում էր, թե ինչի մասին է լինելու ստեղծագործությունը, մեկ երկու բառ եւ ունկնդիր արդեն գիտի, որ սա լացող արիա է լինելու, որ սա լինելու է հերոսական արիա եւ այլն։ Երկրորդ մասը կոմպոզիտորի տարերքն էր, որտեղ կոմպոզիտորը իր զարգացման հնարավորություններով հասունացնում էր ստեղծագործությունը։ Իսկ երրորդ մասը, որը առաջինի կրկնությունն է, բայց ճիշտ կրկնությունը չի, սա արդեն մեներքիչների տարերքն էր, եւ մեներքիչները իրենց վիրտուոզայնությամբ, իրենց կատարելությամբ, իրենց վարպետությամբ ապշեցնում, փայլեցնում էին այս ժանրը։ Իհարկե այս ամենով մենք արդեն գրեթե հասել ենք Նեապոլ, որը Ալեսանդրո Սկարլատի անունով է առանձնանում, եւ Ալեսանդրո Սկարլատի ժամանակ այս օպերան վերափոխվեց եւ դարձավ լուրջ բովանդակություն ունեցող երաժշտաթատերական ժանր։ Ինչու լուրջ? Որովհետեւ նրա առանցքում դիցաբանությունն էր, նրա առանցքում հերոսական միջնադարյան լեգենդներն էին, այսինքն ազնվական եւ աստվածային մարդկանց մասին էր պատմությունը։ Բայց այստեղ մի հետաքրքիր կոմպրոմիս կար։ Հանճարեղ երաժշտությունը, հանճարեղ մեղեդիները երգում էին նրանք, երգիչները, կասրատները, որոնց ձայները վայելելու համար հանդուրժում էին ամեն ինչ, ոչինչ, թող չունենա բովանդակություն, ոչինչ, թող նկարչի գործը պայմանական լինի, ոչինչ, թող նվագախումբը հարուստ չլինի, բայց միայն մենք կարողանանք լսել եւ լսել կաստրատների կատարումները։ Եվ կաստրատները այնպիսի աստղեր էին ժամանակի մեջ, ասում են, որ նրանք իրական կյանքում դրսում քայլում էին ճիշտ այնպես, ինչպես բեմում իրենք իրենց կեսար էին զգում, մակեդոնացի էին զգում, Հերակլես, Ռինալդո եւ այլն։ Օպերան մեծ պատմություն տվեց բարոկոյի համար, բայց բարոկոն նաև գործիքային երաժշտության դարաշրջան էր, եւ բարոկոն իր ստեղծագործական այս ամբողջ ընթացքով գալու է եւ պահանջ է դնելու գործիքային երաժշտության ձևավորմանը։ Այդպիսի ներկայացուցիչներ ընդհանրապես բարոկո շրջանում կլինեն երաժշտական Եվրոպայի երեք հիմնական կոմպոզիտորները, որոնցից մեկը Յոհան Սեբաստիան Բախն է, երկրորդը Գյորգ Ֆրիդրիխ Հենդելը, եւ երրորդը Ժան Ֆիլիպ Ռամոնը։ Նրանք երեքը կարողացան բարոկո Ռամոն մի փոքր ավելի ժամանակային առումով ու գեղարգիտական առումով այլ ժամանակի մեջ լինելով կատարեցին նույն քայլը՝ երաժշտության պատմության մեջ բերել նոր ելևէջներ, բերել նորը, նորարարությունը։ Մեկ երկու երանգով բնորոշենք, հիշենք ինչպիսին էր բարոկոյի արտահայտչաձևերը, ինչպիսի ժանրերն էին բարոկո։ Ամենասկզբից ես ձեզ ողջունեցի Շրայլ գրկախառնությամբ, եթե կարող եմ այդպես ասել, որովհետև հենց այդպիսին է բարոկոն՝ մեծ, խոշոր։ Բարոկոյի ժանրերը օպերան է եւ օրատորիան։ Բարոկոյի գործիքը այն մեծ, միայնակ եւ իմաստուն գործիքն է, երգեհոնը։ Բարոկոյի գույները մուգ գույներն են, ոչ թե կարմիր, այլ բորդո, ոչ թե կանաչ, այլ օխրա, մուգ կանաչ, ոչ թե պարզապես շագանակագույն, այլ գրեթե սևին հասնող, ոչ թե կապույտ, այլ ուլտրամարին։ Այսպիսի գույներն են, եւ ամեն ինչի խոշորը, պարիկները երկար։ Եթե դուք հիշեք Յոհան Սեբաստիան Բախի դիմանկարները, ապա կտեսնեք առաջին հայացքի նրա խիտ մեծ պարիկը, կամ Հենդելի պարիկը նույնպես, ծանր կամզոլ, ծանր պիջակները, ծանր մեծ աքսեսուարներով, մեծ կոճակներով, եւ բարոկոն հենց այդպիսին է՝ չմշակված, չհղկված մարգարիտ։
իդեպ հենց այդ նորաձևությունն էր, որ օրերից մի օր Հենդելին փրկել էր կյանքը, որովհետև նա ամենամարտի էր հրավիրված, և սուրը, որ պետք է մտներ նրա սիրտը, պատահական դիպչում է այն կոճակին, որը շատ մեծ էր և կոտրում է սուրը, և այդպես Գյորգ Ֆրիդրիխ Հենդելը փրկվում է, և բարոկո դարաշրջանը ունենալու է այդպիսի կոմպոզիտոր, շարունակելու է ապրել այս կոմպոզիտորը։ Իհարկե, բարոկո դարաշրջանի գործիքային երաժշտությունը նույնպես առանձնանում է։ Եվ այստեղ կարող ենք նշել մի քանի կոմպոզիտորների անուններ. Արկանջելո Կորելլի, Անտոնիո Վիվալդի, այս հեղինակներն են, որոնցից յուրաքանչյուրը մի յուրահատուկ հետք է թողել։ Ինչու ենք նրանցից սկսում, որովհետև նրանք իտալացի են, որովհետև իտալական երաժշտական մշակույթը թելադրել է ամբողջ ժամանակաշրջանում։ Ինչու եմ հիշում Արկանջելո Կորելլի և ասում, որ այն բացառիկ իտալացի կոմպոզիտորներից մեկն է, ով չի գրել ոչ մի վոկալ ստեղծագործություն։ Արկանջելո Կորելլիի կենսագրությունը յուրահատուկ է։ Ընդհանրապես նրա կյանքի երկրորդ հատվածն է, որ հայտնի է, որ ճանաչում ենք, որ գիտենք։ Հայտնի է միայն, որ նա Ֆրանսիայում է եղել, Գերմանիայում է եղել, և 30 տարեկան հասակում Արկանջելո Կորելլիի առաջին ստեղծագործությունը հրատարակվում է Հռոմում, և այդ պահից սկսած Հռոմի իշխանավորները, ազնվականները, որոնք նաև Արկադյան ակադեմիայի, այսինքն պոեզիայի և երաժշտության ծաղկմանը նպաստող ազնվականներն էին, ուշադրություն են դարձնում այս երիտասարդին, և կարդինալ Օտովոնին ուշադրություն է դարձնում նրան, դառնում է նրա գործատուն, դառնում է նրա հովանավորյալը, մեկենասը, և այդ պահից մինչև իր կյանքի ավարտ Արկանջելո Կորելլին ծառայում է այս պալատում։ Գրում է ստեղծագործություններ, գործիքային սոնատներ, կոնցերտներ, Արկանջելո Կորելլին վիրտուոզ ջութակահար էր, հենց կարդինալի տանը նա հանդիպել է Հենդելին, և երբ նրա օրատորիաներից մեկի ջութակի պարտիան նա պետք է նվագեր ու չկարողացավ հաղթահարել, Հենդելը զարմացած նայեց նրան, իսկ Կորելլին ասաց. Հարգելի սաքսոնացի, ձեր ստեղծագործությունը ֆրանսիական ոչով է գրած, ես դա չեմ տիրապետում։ Արկանջելո Կորելլին կոնչերտո գրոսո ժանրի գաղափարը իրականացնող կոմպոզիտորներից մեկն է։ Նա այնպիսի ձև տվեց, որ դեռևս իր մահից 50 տարի հետո այս ձևը անսասան անցնում էր ամբողջ երաժշտական աշխարհում։ Մեկ այլ կոմպոզիտոր Անտոնիո Վիվալդին, անշուշտ իտալացի լինելով, օպերային անդրադարձել է, որովհետև անհնար է բարոկո դարաշրջանի կոմպոզիտոր լինել և չգրել օպերաներ։ Ունի գրած օպերաներ, Անտոնիո Վիվալդին Վենետիկյան դպրոցի ներկայացուցիչ է, վիրտուոզ ջութակահար, բազմաշնոր կոմպոզիտոր և Վենետիկյան կոնսերվատորիա ապաստարան Պիետա անունը կրող ապաստարան կոնսերվատորիայի ղեկավարն էր։ Սա և ծառայություն էր, և ստեղծագործական չտեսնված մեծ հարթակ, որովհետև Վենետիկի կոնսերվատորիայում որպես այդպիսին կրթություն էին ստանում, հատկապես երաժշտական կրթություն էին ստանում աղջնակները։
հիշեցնեմ, որ տղաները Իտալիայում երաժշտական կրթություն էին ստանում Նեապոլում, ճիշտ այն քաղաքում, որտեղ օպերային արվեստի, հատկապես արական ձայների, կաստրատային ձայների շքեղ մի տոնահանդեսն էր լինում։ Բայց վերադառնանք Անտոնիո Վիվալդին։ Վիվալդին նույնպես ջութակի, ինչպես Կորելին, գեղարվեստական կատարողականության հիմնադիրն էր, Վիվալդին նույնպես գործիքային մտածողության, նվագախմբի, գործիքին, երաժշտությանը գույն, պատկեր տվող կոմպոզիտորն էր։ Ամենաճանաչված տարվա եղանակները ստեղծագործությունն էր, որ առաջին անգամ Վիվալդին երաբնությանը նվիրված այս ձոն սոնետները դարձնում է երաժշտական արտահայտչականություն։ Իհարկե, բարոկոն ծնվեց Իտալիայում, բայց բարոկոյի գագաթը գերմանական 18-րդ դարի առաջին կեսի երաժշտական մշակույթը տվեց, Հենդելի և Բախի անուններով։ Այս երկու կոմպոզիտորները ընդհանուր գծեր շատ ունեն, բայց նրանք նաև հակոտնյա են։ Եթե Բախը իր ամբողջ երաժշտական աշխարհայացքը կենտրոնացել էր եկեղեցական երաժշտության մեջ և իր ժանրերը, խորալ, մոտետ, կանտատ, պասյոններ, երգեհոնային ստեղծագործությունը, նույնպես խորալներով, ֆուգաներով, այն ամեն ինչ, որ նրանից առաջ գրել էին գերմանացի կոմպոզիտորները, յուրացրեց և մի այդ ամբողջ մեջ շղթայի գագաթը ներկայացրեց, ապա ճիշտ հակառակը Հենդելն է, որպես աշխարհիկ կոմպոզիտոր։ Հենդելին ասում էին աշխարհիկ առյուծ։ Նա իր ստեղծագործությունները գրել է թատրոնի և համերգային էստրադայի, համերգային բեմի համար։ Ավելին, իր օրատորիաները նա չէր ընդունում, որ կատարեին եկեղեցական ծիսակարգում։ Նշեմ, որ հոգևորականներն էլ առանձնապես չէին ընդունում Հենդելի շքեղ, աղմկոտ, այդ պոմպես ստեղծագործությունները, որպեսզի զուսպ եկեղեցական ծիսակարգի մեջ ընդգրկվեին։ Հենդելի աշխարհիկ լինելը արտահայտվում է նաև ամենաեկեղեցական գործիքի հանդեպ իր վերաբերմունքով։ Երգեհոնահար, իսկ Հենդելը և Բախը երկուսն էլ եղել են վիրտուոզ երգեհոնահարներ։ Հենդելը այս ամենա եկեղեցական գործիքը տեղափոխում է եկեղեցուց համերգային դահլիճ։ Բանն այն է, որ նա այս գործիքով այլևս չի նվագում խորալներ, ֆուգաներ, այլ նվագում է իտալացի կոմպոզիտորների ջութակի կոնցերտների առանձին մոտիվները և սրանով բեկում է, այսինքն այս գործիքին դարձնում է կոնցերտային ժանր արտահայտող արտահայտչաձևերից, գույներից մեկը։ Հենդելին ասում էին մեծ արջ,
հաղթանդամ էր, լայնաթիկունք, եւ Չարլզ Բյորնին, ով անգլիացի ճանապարհորդող կոմպոզիտոր, երգեհոնահար էր, ասում էր, երբ երգեհոն էր նվագում, նրա մատները այնքան ճարպոտ էին, որ այդ շարժումը չէր երևում, եւ պատահաբ ուղակի ապշում էինք, ինչպես էր այդ հսկան այդպիսի վիրտուոզայնությամբ կատարում այդ փոքր կլավիսինի առաջ նստած. Բախ եւ Հենդել նույն դարաշրջանի, գրեթե նույն ժամանակ, գեղարվեստական ժամանակն արտահայտող, նույն երկրի, նույն թվականին ծնված հեղինակներ, բայց միևնույն ժամանակ երաժշտական աշխարհի երկու տարբեր աշխարհայացք ունեցող մարդիկ. Բախի ստեղծագործության մեջ կենտրոնացած է այն ամենը, ինչ գերմանականն է, ամենագերմանացին է, ամենաֆոլկլորային, ամենաազգային կոմպոզիտորը. Բախի ստեղծագործությունը, Բախը մեծացել է գերմանացի ուսուցիչների դասիրակությամբ, գերմանացու նման անընդմեջ կատարելագործվել է, գերմանացու նման հետևողականորեն աշխատել է որևէ կոնկրետ մեկ գործի վրա. Այդ դեպքում հակառակն է Հենդելը. Հենդելին կարող ենք ասել իր ծագումով էր գերմանացի, բայց մշակույթով տիեզերքի կոմպոզիտոր էր, եւ Հենդելի ստեղծագործության մեջ երաժշտական Եվրոպայի ամբողջ փունջն էր ներկայացվում։ Հենդելի որպես թափառող երիտասարդ երաժշտի ճանապարհը անցել է Եվրոպայի տարբեր երկրներով, Գերմանիան թողնելով, որովհետև նրա համար փոքր էր Գերմանիան, նա գնում է Իտալիա, որտեղ երաժշտության ավետյաց երկիրը, օպերա գրելու վայրը, վարպետները եւ հնչեցնելու թատրոնները հենց այնտեղ էին։ Հետո գնում է Ֆրանսիա, բայց հետո կկենտրոնանա Անգլիայում, եւ Անգլիան կտա այն առանձնահատկությունը, որտեղ որ Հենդելը կգտնի իր գիծը, որովհետեւ այստեղ նա տեսնում է անգլիական երաժշտական մշակույթում խմբերքային մեծ արվեստը, եւ այս խմբերքային մեծ արվեստին միացնելով իր օպերային ամբողջ փորձը, կստանա մոնումենտալ հենդելյան երաժշտության ավանդույթը։ Բարոկո դարաշրջանը անշուշտ ամենամեծն է, ամենահզորն է եւ ամենակարևորն է։ Բարոկո ժամանակաշրջանը 18-րդ դարի կարևոր եւ ուժեղ ներկայությունը արտահայտող ժանրերից, ժամանակներից մեկն է, եւ բարոկո դարաշրջանը երաժշտական Եվրոպայի ամենահպարտ ժամանակներից մեկն էր։